Եվ այսպես եկեք դիմավորենք հաջորդ համարը, շատ հավես համար, ամանորը ռեստորանում։ Բարև է ջան։ Լսի Կարինե, բարև։ Ես մեր ռեստորանում ինչի այսքան շատ մարդ, ես բան երբեք չի եղել։ Լսի, պարզապես սաղ ռեստորաններում պիկատ են, ոս տարի ա, գիտես։ Լցվել են, որ խցկվել են մարդիկ էլ։ Ինքան տեղ չկա, որ մեր մոտ են։ Մինուսյան են, որ վերջի վարիանտ ընտրել են մեր ռեստորանը, ճոգում ես։ Լսի, բայց էլ երաժիշտներին ասել եմ, գնացեք ձեզ գործ ճարեք, մեկա գործ չի լինի, ի՞նչ ենք անել։ Լսի, բայց հրատակից ո՞նց ենք դուրս գալու, ես չեմ հասկանում։ Սրատակից, որ դուրս չեկանք, շեֆի տակից ես չեմ կարել դուրս գալ։ Լսի, գիտես ինչ կարելի անել, նա այտես բանը, մեր Instagram-ի էջին խարեպներ էին գրել, ուզում էին գային ստեղ գործին թունվեն երաժիշներ, կաղա զանգեմ դրանց։ Զանգի, պրոստը 10 րոպեից, ժամը 12-ն է, նորտորին սկսում է, երբ են գալու։ Հեսա կզանգեմ, ոչ ինչ, ալո, խարեպներ ճան, կարանա, են արջի մոտից, արձանի մոտից ձախ, որ թեքվում եք էդ ռեստորանային համալիրի։ Brad John hustling, Brad John staying, Brad. Thanks, staying, Brad John. Hey, Tosia, hey! Brad John! Brad John! Narod! Narod! Quapte, quapte, galite, quapte, Brad John! Brad John, Tosia, here, Europa, here, Ayutsun, Narod! Вот это клево, а? Вот это клево, а? Привет, Brad John, привет, Пьяж, Brad John! Сучи, Раштусина. Աղբեր ջան, էսի խանգարում ա՞ ես մյուզիկան աղբեր։ Ահա, ի՞նչ ան։ Դեսպասի ավտոյի պրիորայի դուրը փակ եմ աղբեր։ Լավա, լավա աղբեր ջան։ Շատ լավա, Կարինե, դու հլը գնա տես խորոված ինչ ես անում, ես տնամս կաբաբներին ինչ ենք անում։ Բրատան, համարը կտաս։ Ու՞մ համարը։ Ոտ։ Լուսնից եք իջել։ Չէ, աղբեր ջան, ասեցի պրիորայից ենք իջել։ Լավ, դու հլը ասեք տնամ ով եք, ինչացու եք։ Բրատ, մենք ծնվել մեծացել ենք ռաստով, ունենք երկեր դաստով։ Հիմա եկել ենք Հայաստան, ախպեր ջան, հողը ոնց որ կան չէ ծախպել։ Ե, հողը թե փողը։ Ախպեր հողը թե հողը ախպեր։ Ե, փողը, բրատան։ Բրատ հողը, հողը կան։ Ե, բրատ փողը, փողը, բրատ։ Հողը, հողը ծախենք։ Ե, փողը, բրատան։ Ախպեր հողը ծախենք, փող ունենանք։ Ախպեր որ փող ունենանք, հողը կունենանք։ Ախպեր կարոչի մեզ փոֆիգը, մեզ կարևորը փող չկա էջե Instagram-ում մեր վիդեոն գցի ախպեր։ Բրատ։ Լավ, անուն ունե։ Դա ախպեր, մեր գրուպը կոչվում է Братья Сеструнц։ Братья Сеструнц։ Ահա, Братья Сеструнц, просто մեր ծնողները միշտ երազել են ոնց որ զույգ աղջիկներ ունենան, բայց ոնց դեռ մեզ կենթ տղերք են ունեցել։ Դրա համար Братья Сеструнц։ Լավ, հասկացա։ Իմ անունը Էդոյա, ես այս ռեստորանի տնօրենն եմ։ Հլա ասեք, տեսնեմ միջով հիմա ռեստորանների հետ ո՞նց եք աշխատել։ Աղբեր ջան, մենք ռեստորանների հետ ոնց որ 50-50 ենք աշխատել, 50-ը ինձ, 50-ը աղբորս։ Բրատ, մի ոպե, բա ինձ։ Չէ, դու մեր աղբերը չես աղբեր։ Բրատ, համել տենց դու սա գալ 3-50 դառնում ա 150, ստենդե ասես վրետ կխնդամ, բրատ։ Լավ, Բարձր, դե ի՞նչ արած, պետք է սկսենք արդեն, որտով մարդիկ զալում նստած են, հա։ Դե ի՞նչ, հարգելի հյուրեր, սկսում ենք մեր ամանորյա շոու ծրագիրը եւ մեր հայտուկ հյուրերն են Ռոստովից, Братья Сеструнц, սիրով ձեզ համար։ Հայեր, կուապսե գալիս, հայեր։ Գիտեմ մանում է շարություն, մաման ասում ա չես լսում, դասերը դու չես սովորում, հավատա էլ չենք դիմանում։ Դե հիմա տես ոնց են քեզ սիլում, ոնց են քեզ սիլում։ Ստոպ, ախպեր, ստոպ, նոր տարի է, ես ինչ եք երկում։ Ես ինչ եք, դուք երկի չեք, թե պրոստը քիչ եք, ես ինչ եք անում։ Ե բրատ, դու արդեն կոնկրետնի մեզ վիրավորում ես, բրատ։ Ինչ ասեց, ասում եմ քիչ։ Ահա, բրատ։ Պրասի, ինձ թված ասում ես տուպոյներ, օքե։ Լավ, ուրիշ ինչ երկ ունեք։ Նոր տարի, ապա նոր տարվա մասին երկեր։ Այս երկը, այս երկը որ մենք ասենք թե ռասպիսա տնկա է, ասենք մետ աղջիկա մասին այս երկը, ով որ վարկա վերցրե, տոկոսի տակ է անգել, բայց ես եմ ինչի մեջ անգել։ Սոցիալնի երկը է, էլի։ Բայց ուրա։ Խարը մտի, սոցիալնի, բայց Девочка, стоп, не надо, не
Ինադա ուտես Կիևյան Զամբադել Ստոպ է լողտը Բրատ Կիևյան Որ չշփոթի էլի բրատա որտեղ որ Լամբադայի ծնկնի ընկնելու ավտոյի տակ հավայի մեռնի էլի անհարմար տեղ է գցվելու համար բրատ Յավնիկ Կիևյանը գցվելու համար ավել լավա Ոտ Որ չէ նոր տարի ասում ուրախ երկեր երկեք ինչի մասին է այս Ուրախ է այդ ժամարտը գցվելա պարտքերից բրցելա ուրախ ապրում է Ոչ չես երկեք Բրատ լավ ցած ասա մի աղջիկա մասին երկ ունենք բրատան ինքը բոյով աղջիկ է էլի լոլոզ է էլի բրատան Լոլոզ աղջիկա մասին երկը ի՞նչ են։ Ո՞վ աղջիկա մասին է։ Դավայցե։ Դևշկա ստոլբ։ Է հետո նորմալ երկեր չունեք, դուք երաժիշտ եք, թե երաժեշտ արա։ Այս մի վիրավորի, բրատա, մենք ասենց ասեմ, պապուլյար երկիչ ենք, բրատա։ Պապուլյար թե մի ասել էի։ Ուզում ես ասաս պուպուլյար, Այ բրատ, լավն է, բրատ։ Չէ, թե ուզում ես նեղացնես, դա խազ նեղացա, ախպեր։ Եթե ուրիշ երկեր չունեք, հելեք գնացեք։ Չէ, ունենք ընկեր ջան, ունենք, ոչ չունենք։ Այ ես ձեզ ինչ ընկեր, Ռաստովի շները ձեզ ընկեր։ Այ դո ջան, տարիքը թարգում ենք, բայց ասենք ընկերությունը տարիք չի հարցնում, էլի, ու դրա վրա վենց ունենք մի հատ երկր ասպիսը տարած ախպեր կան երկի։ Լավ է, խարե բլյայից խարե։ Երկու ախպեր մի բոյի, երկու ախպեր ատուշի, ձյաջանարի համոզի, որ տարիքը կապ չունի։ Հետո ծա, հետո ծա, հետո ծա, մի դուզյա, մի դուզյա, մի դուզյա։ Վան, վան։ Լսեք ինչ եմ ասում, ուրեմ ռեստորանի տիրոջ մերը, ուրեղ նստած է, եթե չեք ուզում ձեր տիրոջ մերը… Ստոպ, ես հասկացա նամյոկը, բղատ ես նամյոկը հասկացա, անում ինչ է։ Աշխեն։ Ոտ, Աշխեն։ Աշխենը քուրնա։ Իսկ մեմ Աշխենը ռեստորանի տիրոջ մերն է։ Աշխենը մերն է։ Աշխենը մերն է։ Գնաց մի հատ լայս գնաց արդեն։ Աշխենը մերն է, մերն է, Աշխենը մերն է։ Բրատ, բրատ։ Որքի՞ ինչ եք ուզում մեզ անցել եք, ռադեր եք ստեղից։ Ուզուր ես տենց ասում, ախպեր ջան, Ռաստով մեր համար տապորա ֆռում, ձեր համար թե ձեր վրա։ Մեկ-մեկ մեր վրա ինչ ես մեջ ես։ Լսեք, շատ կարևոր հյուրեր ունենք Երևանի քաղաքապետարանից։ Գոնե իրանց կարա գոհացնեք։ Այսինքն իշխանությունը ներկա։ Իշխանությունը ներկա իշխանության համար։ Я счастливый как Никол. Вот, брат, вот. Հոլանդիայից հյուրեր ունենք, գոնե իրանց կարա ուրախացնեք։ Հոլանդիայից հյուրերը եկել մենք իրանց ուրախացնենք, ախպեր։ Եվ այսպես ակտուալ երգ, հատուկ մեր հյուրերի համար ծրցափարությունների ներքո գնաց։ Կուզես քեզ համար փաթաթեմ, բլինչիկի փոխարեն, յադը ավելի, եթե դու Մի վարքյան, ախպերս, մի վարքյան, ես ինչ եք երկում։ Բրատ, բրատ, բրատ։ Տղեր ջան, ես ինչ եք երկում, ես Հայաստանն ա։ Ե, բրատ, ես նոր Հայաստանն ա, բրատ։ Լսի այ Վարսավիրի կարոտ։ Դու բաբշե բրատ ասելուց բացի ուրիշ բան կարում ես։ Ահա, բրատ, սենց ասեմ, իմ ակապելան ա, բրատ։ Այսօր չելենջ եք քո համար։ Ես բան եմ անում, իտալյան եմ անում։ Не, другой петуцион, скажи. Испания. Да, Испания там она, брата. Вот. Это номер. Брата на сцену не асанг интродуционерин зена тангов цах. Но только акапелла, брат. Ты каранг лисенг? Каранг вообще. Канац. Канац. Те кузы сирте санен там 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 там. Аневес, баневес, гаруна жанес дуес. Ես Արկադի Դումիկյանն եմ։ Չէ, չէ, ես եմ ախպերս։ Ապա։ Ասում եմ Արկադի Դումիկյանն եմ։ Չէ, ախպերս, ախպերս։ Դուք ասում եմ Արկադի Դումիկյանն եմ։ Չէ, նեցա որ Արկադի Դումիկյանն էլ է մեր ախպերը։ Դա։ Մայ բրատ։ Դուք դուք ուր Արկադի Դումիկյանը ուր։ Ախպեր ջան, մենքստե Արկադի Դումիկյանն էլ հեսա կգա։ Եկավ Արկադի, եկավ։ Արկադի։ Արկադի։ Բրատա, Աբուշի բրատա, Աբուշի։ Բրատ, բրատ։ Արիկ, պրիվետ, արիկ։ Բրատ։
Հասրեն դուք իրար ճանաչում եք, դա։ Բրած սենց ասեմ, մենք Արկադիի բանակի քեֆին երկել ենք տանը, իրանք էլ ուրիշտեղ նշել են, պրոստը սավպազենի է, էլի, շիճաշ։ Նեց ամենք աղպեր իրար հետ երկու հատ դու էտ ունենք, ասինքն 4 հոգով ենք երգում, էլի։ Լավ, իսկ կարանք ձեր երգը վայել ենք 4 հոգանոց դու էտը։ Դու հայտարարի մենք Իտալիա, ինչ է։ Իսպանիա։ Իսպանիա։ Հա, հա, հա։